Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Աբովյան Թոքն է եւ ես Արման Աբովյանը։ Մեր նախորդ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք թմրամոլության եւ այդ երևույթի դեմ պայքարի մասին։ Խոսեցինք եւ եկանք մի եզրակացության, որ այո, հասարակությունը չի կարող զերծ մնալ այս խնդրի լուծման գործընթացների մեջ։ Եվ ամենակարևորը խոսեցինք առողջ ապրելակերպի, սպորտի, սպորտային աշխարհի ինչու ոչ ներգրավվածության մասին այդ գործընթացի մեջ։ Խոսքը գնում է թմրամոլության եւ երիտասարդությանը հետ բերելու ինչու ոչ կամ հետաքրքրություն առաջացնելու սպորտով եւ առողջ ապրելակերպով ապրելու համար։ Խոսենք անպայման այսօր մեր հաղորդման երկրորդ մասում։ Իսկ հաղորդման առաջին մասում կզրուցենք Իրանի մասին, այն գործընթացների, որոնք տեղի ունեցան մեր աչքերի առջև, այն սարսափելի երևույթների եւ այն սարսափելի իրավիճակի, որը ստեղծվել էր Իրանում։ Դե ինչ, առաջին մասը մեր հաղորդման նվիրված է Իրանին։ Եվ այսօր այդ թեմայի շուրջ զրուցելու ենք Թեհրանում գտնվող Ալիք օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Շահնազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան։ Բարև ձեզ։ Պարոն Շահնազարյան, Իրան մեզ համար գոյաբանական կարևորություն ունեցող իրադարձություններ են տեղի ունենում Իրանում, որը իմ խորին համոզմամբ կարծես թե մենք, հայկական հասարակությունը նույնիսկ չի ընկալում խորությունը process-ների եւ վտանգները կամ ինչու ոչ առավելությունները առհասարակ process-ների այդ ամբողջ տրամաբանությունը մենք ոնց որ sense թե հիմա Իրանն է մեր հարևան երկիրն է, հանգիստ լնեն, կարևորը բան, թե ինչ կլինի մեզ դա չի վերաբերվում։ Այնինչ ուղղակի է վերաբերվում։ Սա իմ խորին համոզմամբ եւ հաշվի առնելով այսօրվա մեր զրույցի թեման Իրանում տեղի ունեցող գործընթացները եւ առհասարակ ինչ էր կատարվում, շատ պարզ եւ պրիմիտիվ ներողություն եմ խնդրում, հարց, ինչ էր կատարվում Իրանում, ինչն էր պատճառը այս ամենի։ Իրանում այնինչ որ տեղի ունեցավ, բում պատճառը, սկիզբը, որ դրվեց այս ամեն ինչինը, տնտեսական խորը ճգնաժամն էր, որը երկրում գոյություն ուներ։ Սա մնում է փաստ։ Պատժամիջոցները, որոնք արդեն տասնամյակից ավելի է գործադրվում են Միացյալ Նահանգների կողմից, Արևմուտքի կողմից ու տոտալ պատժամիջոցներ են եւ նպատակը հենց Իրանի տնտեսության քայքայումն է, դրանց ազդեցությունը անմիջական, ինչու՞ չէ նաեւ տնտեսական համակարգի սխալ կառավարումը, որը փաստ է, դրա մասին խոսում են նաեւ իրանցի փորձագետներ, ընդ որում արդեն տարիներ շարունակ։ Կառավարությունն էլ է խոսում։ Այո, կառավարությունն էլ է խոսում, փորձագետներն էլ են զգուշացրել, թե պահպանողական փորձագետներ, թե բարենորոգչական փորձագետներ, բոլորը մանավանդ պահպանողական փորձագետները զգուշացնում էին, որ տնտեսական համակարգը կանգնած է փլուզման շեմին։ Ինչ տեղի ունեցավ նախորդին այս իրադարձություններին, նախորդին մենք ականատես եղանք ազգային արժույթի կտրուկ անկմանը, արժեզրկմանը, արտարժույթի բնականաբար կտրուկ գնի բարձրացմանը, այնպիսի որ կառավարելի չէր, կարող էր օրվա ընթացքում 3 անգամ 4 անգամ փոխվել, ընդ որում բարձրանար, կտրուկ բարձրանար եւ սղաճի կտրուկ աճ, որը երկու ազդեցություն ունեցավ։ Մեկ, տնտեսվարողները այլևս չէին կարողանում աշխատել, ասենք լուրջ խնդիր էր ստեղծել տնտեսվարողների համար, չխորանանք ինչ խնդիրներ, երկու հասարակության զգալի մեկ հատվածի համար, ընդ որում միջին խավի համար հատկապես ու թույլ խավը արդեն չխոսենք, լուրջ տնտեսական խնդիրներ էր ստեղծվել։ Տնտեսվարողները փողոց դուրս եկան բողոքի իրենց ձայնը բարձրացնելու ստեղծված իրավիճակի հետ կապված, որ մենք չենք կարողանում ապեր ջան աշխատենք շուկան, բարձր վարձավճար ունեմ վճարելու, ապրանք եմ ներմուծում, գնողականությունը իջել է, ապրանքը որ վաճառում եմ հաջորդ օրը այսպես կոչված բազարչիներն էին, բազարչի դա իրանական, իրանական անվանումն է այն մարդկանց, ովքեր մանր բիզնեսով են զբաղվում։ Դրանք բոլորը բողոքի ակցիաներ էր, առաջին 2, ես կասեի երրորդ օրը անգամ նորմալ ընթացք էր, կառավարությունն էլ ընդունել էր, իշխանությունների բոլոր օղակներն էլ ընդունել էին եւ բոլորն ասում էին մարդիկ իրավունք ունեն իրենց բողոքը արտահայտելու։ Կառավարությունը եւս փորձում էր երկխոսություն ստեղծել այս
շուկայի տնտեսվարողների հետ, որպեսզի կարողանան գտնեն երգեր։ Այս ընթացքում սակայն մի կարևոր իրադարձություն, որ տեղի ունեցավ, կառավարության որոշումն էր, համաձայն որի այդ արտոնյալ արտարժույթը, որը տրամադրում էր կառավարությունը, որպեսզի հասարակության առաջին անհրաժեշտության ապրանքները գնվեն դրանով ու շուկայում գոյություն ունեցող դոլարի հետ շատ մեծ տարբերություն ուներ, հսկայական տարբերություն կար, այն ինչ որ ազատ շուկայում դոլարը վաճառվում էր, այն ինչ որ սուբսիդավորված արտոնյալ վճարվում էր դրանց համար։ Որոշում կայացրեց, որ բացի դեղորայք եւ ցորեն մնացած բաների համար կրճատեն, այսինքն այլևս չտրամադրեն այդ բանը։ Դա եւս սղաճի նորից թանկացման պատճառ դարձավ, հասարակության մոտ դժգոհության ալիքը ավելի բարձրացավ եւ ցավոք սրտի արդեն հստակ ուղղորդված դրսից ումից ուղղորդումը տեղի էր ունենում հիմնականում Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից։ Արդեն ուղղորդված սրան տրվեց քաղաքական երանգավորում այս շարժմանը։ Շատ արագ քաղաքական երանգավորում տրվեց տարբեր խմբավորումների կողմից, արտասահմանում աշխատող զանգվածային լրատվամիջոցների կողմից, պարսկալեզու BBC պարսկերեն ծրագիր, Deutsche Welle-ի պարսկերեն ծառայությունը եւ մի քանի արբանյակային հեռուստատեսություններ, կայքեր, սոցիալական ցանցեր, որոնք սկսեցին աշխատել։ Այսինքն այդ տեղեկատվական հոգեբանական պատերազմներ զուգահեռաբար սկսեց աշխատել նաեւ այն կորիզները, որոնք Իրանում գոյություն ունեին։ Եթե հիշեք, խոսքը Մոսադի մասին է։ Մոսադի մասին է խոսքը 12 օրյա պատերազմի ընթացքում Իսրայելի դեմ Իրանի գլխավոր խնդիրներից մեկը Մոսադի ձևավորված այդ խմբավորումներն էին, որոնք աշխատում էին։ 5-րդ շարասյան դերն էին կատարում, հարվածների մի զգալի մասը դրանց միջոցով էր տեղի ունենում։ Պարոն Շահնազարյան, հազարավոր ներողություն գործակալ, հազարավոր մարդկանցից ձևավորված գործակալական ցանցեր էին։ Այո, դրանց մի հատվածը չեզոքացվել էր, մյուս հատվածը սառեցված սպասում էր եւ այս ընթացքում դրանք ակտիվացան։ Զուգահեռաբար անջատողական շարժումներ, հիմնականում քրդական անջատողական շարժումներ։ Այո, Փեժակներ, Քոմելեներ, Քոմելե Զահմաթքեշան, Իրանի Քրդստանի դեմոկրատական կուսակցություն, նման մի քանի կուսակցություններ, կազմակերպություններ, որոնք Իրանում պաշտոնապես համարվում են ահաբեկչական եւ զինված կազմակերպություններ են, դրանք սկսեցին ակտիվանալ, արևմտյան նահանգները դարձավ էպիկենտրոնը զինյալ բախումների եւ հասանք մինչեւ այն 5-շաբթի ուրբաթ օրը, 2 շաբաթ առաջ, որ փիքն էր, փորձը որպեսի երկրում ստեղծել քաղաքական քաոս։ Բայց կարծես թե այդ օրերին քաղաքական քաոսի ստեղծման գործընթացի ներքո մարդիկ էին զոհվում։ Եվ ես հիշեցնեմ պարզապես պաշտոնական տվյալները, Իրանի պաշտոնական տվյալներով այս խռովության ժամանակ, ներողություն որ խռովություն եմ ասում, որակավորումը օգտագործում եմ Իրանի պաշտոնական, որակավորումը խռովության ժամանակ զոհվել էր 3452 մարդ, իսկ արտասահմանյան, աղբյուրներից բխելով 10-ից 12000 մարդ։ Անգամ մինչև 20000 են նշել։ Անգամ մինչև 20000։ Նախ խռովություն բառը, այն ինչի համար որ խռովություն սահմանումը ես պատասխանատվությամբ եմ նշում։ Սա Այաթոլլահի գրասենյակի սահմանումն է։ Սահմանումը այն ինչի համար որ հատկապես տեղի էր ունենում մինչ այդ արևմտյան նահանգներում, որ ասում եմ Իլամում, Լորեստանում, Չարմահալ եւ Բախտիարի նահանգներում, հետո նաեւ քրդաբնակ մյուս նահանգներում եւ մանավանդ այդ երկու օրը մայրաքաղաք Թեհրանում եւ այլ քաղաքներում դրանք բնականաբար խռովություններ են։ Ճիշտ սահմանում է դրանց համար անկարգություններ, վանդալիզմի դրսևորումներ, որովհետեւ պատկերացրեք օրինակ Թեհրանում շարքից դուրս է եկել շտաբ օգնության, ես սա դեռ հին տվյալ եմ ասում, նախնական տվյալ եմ ասում, այդ խռովություններից անմիջապես մի 2 օր հետո քաղաքապետարանը հայտարարեց հրշեջ ծառայության 44 մեքենա, շտաբ օգնության 100-ից ավել մեքենա, այրվել են մարդկանց խանութները, Ռաշտում այրվել է Ռաշտի շուկայի մեծ հատվածը, մարդկանց տների վրա, բնակելի տների վրա մոլոտովյան կոկտեյլ է նետվել, ինչքան քաղաքացիներ կան, որոնք զոհվել են մեծ թվով քաղաքացիներ հենց այդ խմբերի կողմից, որովհետև նպատակը մի բան է ստեղծել զոհեր,
մարդկային զոհեր, դրանք օգտագործել հանրության, հասարակության, այսպես կոչված հոգեբանական այդ նրվի վրա խաղալու, նրանց հանելու, այդ փողոց հանելու համար։ Դրանք խռովություններ էին, միանշանակ խռովություններ էին եւ բնականաբար իշխանությունները համարժեք ու համապատասխան քայլերը պետք է ձեռնարկեին այդ խռովությունները, այսպես կոչված չեզոքացնելու եւ իրադարձությունները կառավարելիության սահմանից դուրս չթողնելու։ Խռովությունները նաեւ եկան ինչ որտեղ ապա լեգիտիմացնելու այն արդարացի բողոքի շարժումը, որը ստեղծվել էր, որի մասին խոսեց անգամ խոսեց երկրի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Խամենեին իր առաջին ելույթում նշեց, որ մարդիկ իրավունք ունեն, իրավացի են։ Եվ դա կարմիր գծով անցնում է այդ իրավունքի պահը, պարզապես շատ կարևոր է հասկանալ հետեւյալը, որ բողոքների առաջին 2-3 օրը ես շատ ուշադիր էի հետևում։ Մենք ունենք մի պատկեր, որտեղ այո, հարգելի հեռուստադիտողներ, իրանցիները ասում էին հետեւյալը, որ սա քաղաքական համակարգի դեմ բողոքներ չեն, հայտարարում էին այո, տնտեսվարողները, սա սոցիալական եւ տնտեսական գործընթացներ են, բացասական առումով եւ պետք է դեմն առնվի։ Դրա հետ մեկտեղ, հարգելի հեռուստադիտողներ, Իրանում տեղի ունեցավ անհավանականը։ Սկսեցին մսկիթներ եւ մեջիթներ այրել։ Դա անհավանական է ուղղակի։ Անհավանական երևույթ է, տեսեք, առիթ եմ ունեցել նշելու այսքանի օրվա ընթացքում, Իրանի հասարակությունը ավանդապահ եւ կրոնապաշտ հասարակություն է։ Իրապես այդպես է, թե դա մեզ ներկայացնում է։ Չէ, իրապես այդպես է։ Անկամ նա, ով կարող է ունենալ այս համակարգի հետ, գործող համակարգի հետ սուր հակասություններ, անգամ կարող է չընդունել այս համակարգը, բնական երևույթ է։ Ես կարող եմ ընդունել, մյուսը կամ դուք կարող եք չընդունել այդ համակարգը։ Իր համար կան կարմիր գծեր, մանավանդ ազգային արժեքների, ազգային խորհրդանիշերի, կրոնական արժեքների, կրոնական խորհրդանիշերի հետ կապված, որոնք, ինչպես նշեցի, հստակ կարմիր գծեր են։ Ու եթե որևէ մեկը փորձում է այդ կարմիր գիծը հատել, դա հասարակության ըստվար մի զանգվածի համար բացարձակապես անընդունելի է։ Դրոշ այրել, դրոշ ոտի տակ տալ, որ հետո հարցնում են, ասում են, սա Իսլամական Հանրապետության դրոշն է։ Այդ դրոշը միշտ եղել է Իրանի դրոշը, վրայի գերբը փոխվում է։ Նախորդ ռեժիմի ժամանակ, այո, ուրիշ բան։ Առյուծից Ալլահ այդ բան խորհրդանիշը, բայց դրոշը մնում է նույն դրոշը, քո երկրի դրոշն է։ Այրել դրոշը, ոտնատակ տալ դրոշը, այրել մսկիթ, այրել Ղուրան, հարձակվել կրոնական դպրոցներ։ Այո, հազարավոր Ղուրաններ է այրվել։ 3 ազգային անվտանգության խորհրդի պաշտոնական հայտարարությունը որ կար, թիվը ասել էր, հիմա չեմ բանանում, քանի մսկիթ է վառվել, հարձակվել են մսկիթի վրա, վառել են, Ղուրաններ են վառել, անգամ Ռաշտում օրինակ տեղի ունեցավ դա սարսափելի երևույթ էր, պոլիկլինիկա, բուժկետ, որտեղ մարդկանց քաղաքացիներին ներկայացում էր առաջին անհրաժեշտության բժշկական օգնություն, հարձակվել եւ վառել էին, ու բուժքույրերից մեկը, որը այդ ընթացքում փորձեր էր փրկել մարդկանց, ինքը ցավոք սրտի հրոջ արակ էր դարձել եւ ողջակիզվել էր։ Այս տնտեսական բողոքի հետ որևէ կապ ունի կամ Կալաշնիկովով, Վինչեսթերով փողոցում կրակելը, սա խաղաղ ցուցարար չէ հաստատապես։ Ոչ մի խաղաղ ցուցարար ոչ կցանկանա զենք կրի, ոչ կհամարձակվի զենք կրի հոգեբանորեն, ոչ նաև գիտի ինչպես պիտի աշխատի այդ զենքի հետ։ Չէ, պատրաստված էին, դա ակնհայտ երևում էր։ Եվ բազմաթիվ հոլովակներ կան նկարված, օդից նկարված, անվտանգության ուժերի միջոցով, կամերաներով նկարված, նախ ցավալին դա էր, որ ազդեցությունը ինչպես է, սոցիալական ցանցերի ազդեցություն, Instagram, Հայաստանում TikTok-ը դե շատ տարածված է, Պարսկաստան այդքան տարածված չէ Իրանում, բայց Instagram-ը չափազանց տարածված է, ազդեցության գոտին 15-ից մինչև 22-3 տարեկան։ Հիմնական այդ ամեն ինչ կատարվում էր այս տարիքի երիտասարդներ, որոնք կարող են շատ հանգիստ ազդվել, որոնք չունեն ոչ այդ քաղաքական հասունությունը, ոչ այդ գիտակցությունը, ոչ այդ կրթությունը, որ իրականը իմանան ինչ է կատարվում, եւ շատ հանգիստ ընկնում են ազդեցության տակ։ Հետո այդ վիդեոներում, որ տեսնում ես, վիդեո հոլովակներում,
բազմաթիվ կան, որ ինչպես է այդ երիտասարդների մոտ բաժանվում նարկոտիկ, որպեսզի իրենք բնականաբար թմրանյութի ազդեցության տակ չհասկանան, թե ինչ են կատարում, ու տեղի ունեցավ այդ ողբերգությունը։ Հայկական համայնք։ Կան տվյալներ, որ կան զոհեր, 2 հայ է զոհվել, առայժմ մանրամասները չկան ինչ պայմաններում, բայց հաշվի առնելով այն քաոսը, որը փորձում էին ձևավորել ավելի ճիշտ 2 շաբաթ առաջ Իրանում, հիշեցնեմ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 100-ից ավել քաղաքներում այդպիսի գործընթացներ էին գեներացնում։ Եվ հայկական համայնք խոշոր, ազդեցիկ, հարգված, սիրված, այ հայկական համայնքը ինչպես արձագանքեց եւ արձագանքեց արդյոք այս ամբողջ գործընթացին։ Զոհերի մասին նախ նշեմ, որ այո, խոսվում է 2 զոհի մասին, մեկը հստակ է, մեկի մասին ես կարող եմ հստակ ասել, երկրորդի մասին ես էլ եմ լսել, քանի որ ինտերնետ կապը ընդհանրապես Իրանի հետ անջատված է, ես հստակ տեղեկություններ չունեմ։ Ինչ կապված է իրանահայ համայնքի հետ, կրկին իմ տեղեկությունները չեն կարող թարմ լինել, բայց մի բան վստահաբար կարող եմ ասել, որ ֆիզիկական սպառնալիք, գոյաբանական սպառնալիք իրանահայ համայնքին այս իրադարձությունների ընթացքում ես չեմ կարծում, որ որևէ սպառնալիք լինի, երկու գլխավոր պատճառ կա։ Մեկ, մեր ազգային իշխանությունը, թեմական խորհուրդները, որոնք Իրանի 3 թեմերում են աշխատում, որովհետև գիտեք, Սփյուռքում կրոնական այս համակարգի վրա է հիմնված, եկեղեցու շուրջ է ձևավորվում համայնքը, եւ թե Թեհրանում, Նոր Ջուղայում եւ Ատրպատականում, Թավրիզ, Ուրմի։ Այդ թեմական խորհուրդները միշտ էլ ճգնաժամերի ընթացքում, պատերազմի օրերին էլ այդպես էր, վստահաբար հիմա էլ այդպես է, անհրաժեշտ քայլերը ձեռնարկում են, որպեսզի կարողանան ապահովել հայկական համայնքի ֆիզիկական, նաեւ հոգեբանական անվտանգությունը։ Նույնը, ասացի, 12-օրյա պատերազմում էր, վստահ եմ, որ սա նաև տեղի է ունեցել այս ընթացքում։ Մի կարևոր հանգամանք մենք չպիտի մոռանանք նաև, որ նման իրավիճակներում Իրանի իշխանությունները մշտապես հատուկ ուշադրության կենտրոնում են պահում հայկական համայնքը, մշտապես եւ ոչ միայն հայկական համայնքը, մենք չմոռանանք, ես մի կարևոր հանգամանք նշեմ, այդքան հակաիրանական, հակապետական քարոզություն է գնում արևմուտքում։ Իրանում ապրում է նաև հրեական մեծաթիվ համայնք։ Այո։ 12-օրյա պատերազմի ընթացքում, այս իրադարձությունների ընթացքում կարելի է, չէ, որևէ սինագոգի պատին ինչ-որ բան գրել, ներք թափել։ Մի նման դեպք չի պատահ։ Եթե նման դեպք պատահած լիներ, պատկերացնում եք ինչ մատի փաթաթան էին դարձնելու։ Այո, հակառակը մզկիթներ էին այրվում։ Այո, մզկիթներ էին այրվում եւ բնականաբար իրանահայ համայնքի ես վստահ կարող եմ ասել, որ ֆիզիկական անվտանգությունը ամբողջ համայնքին այդ առումով ապահոված էր։ Այլ հարցեր, եթե Աստված մի արած թե սա պետք է մենք գիտակցենք, այս ամեն ինչը կառավարելիության սահմանից դուրս գար, երկրում ստեղծվեր ուժի վակուում, քաղաքական քաոս, այդ ժամանակ այո, բնականաբար համայնքը եւս կարող էր կանգնել լուրջ անվտանգային խնդիրների առջև։ Սրանք բոլորը պետք է հաշվի առնել, այս իրադարձությունները մենք ունենք Սիրիայի փորձը, Սիրիայի քաղաքացիական պատերազմի փորձը, այնինչ որ տեղի ունեցավ Հալեպում եւ այդ ծաղկուն համայնքը ինչա մնացել այդ համայնքից, ինչքան զոհեր տվեցինք մենք։ Եթե Աստված մի արած թե նման քաոս ստեղծվի, ներհամայնքային առումով այո, միանշանակորեն կարող է համայնքը կանգնել գոյաբանական վտանգի առջև, ֆիզիկական վտանգի առջև։ Էլ չասեմ այդ քաոսի դեպքում ինչ տեղի կունենա տարածաշրջանում եւ ինչ ուղակի հետևանքներ անվտանգային Հայաստանի Հանրապետության համար։ Ես միանշանակ կիսում եմ ձեր կարծիքը, նամանավանդ այո, Իրանի ժողովուրդը, իրանցիները եղբայրական ժողովուրդ են եւ սա ինչ որ պարզապես օդի մեջ խոսքեր չի, իրենք իրենց վերաբերմունքը բավականին ակտիվ ցուցաբերել են բավականին ծանր ճգնաժամերի ժամանակ։ Ես հիմա չեմ ուզում անդրադառնամ քաղաքական կոմպոնենտին, որովհետև այս պարագայում հարիր չի, մենք հիմա քաղաքական կոմպոնենտը մեր մասով սկսենք քննարկել, բայց այն որ
յուրահատուկ, ինչպես դուք եք ընդգծում, պարոն Շահնազարյան, վերաբերմունք է իրանցիների կողմից անմիջապես հայերին, հոմենակ մենք չենք, տարբեր ազգային փոքրամասնություններ են, բայց կոնկրետ հայերի մասով բազմաթիվ ընկերներ ունեմ, հայ, իրանահայ, միշտ ընդգծել են հետևյալը, աշխարհը տրաքի, իրանք մեզ շատ լավ են վերաբերվում, բնականաբար մենք էլ իրանց ենք շատ լավ վերաբերվում, շատ պարզ պատճառով, ասում հաճախակի նույնիսկ, չէ, տարբերությունը իհարկե դրվում է, դե պարզ է, տարբեր ազգեր են, ժողովուրդներ են, բայց եթե ինչ որ մի խնդիր է հարցը, հա, իրանցին առաջինը գալիս է հայի մոտ եւ հակառակը։ Այսինքն սա շատ կարևոր է ինչ դուք ընդգծեցիք։ Եվ ձեր չեմ կարող, գիտեք, չհարցնել։ Մի քիչ ցավով եմ հարցնում, բայց այնուամենայնիվ ձեր կարծիքով այս իրավիճակը ունի շանս լիարժեք դադարի եւ Իրանը վերադառնա բնականոն կյանքին։ Կարևոր հարց է, սիրելի Արման, ուրեմն մենք նախ պետք է երկու գործոն, կարևոր գործոն փաստ արձանագրենք։ Մեկ, որ Իրանի իշխանություններին հաջողվել է կառավարելիության սահմանում պահել իրավիճակը, չեզոքացնել անկարգությունները, եւ երկու, ամենակարևոր արտաքին մարտահրավերը, որ կար Թրամփի հոխորտանքները Իրանին հարված հասցնելու, այդ առճակատման վտանգը դեռևս հետաձգվել է, ես չեմ ասում վերացվել է, հետաձգվել է։ Իրանի իշխանությունները, Իրանի ժողովուրդը, Իրանի հասարակությունը կարող է հաղթահարել այո այս ճգնաժամը, բայց պայմանով, եթե այս իրավիճակի կայունացումից հետո իշխանությունները համապատասխան քայլեր ձեռնարկեն տնտեսական, հասարակական առումով, անգամ քաղաքական դաշտում անհրաժեշտ բարեփոխումները, արմատական վերանայումները կատարելու առումով, հատկապես տնտեսական հատվածում, սա շատ կարևոր է, կարևոր հանգամանք է։ Շնորհակալություն, պարոն Շահնազարյան, հիշեցնեմ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, որ Աբովյան թոք հեռուստահաղորդաշարի եթերում էր Ալիք օրաթերթի գլխավոր խմբագիր, Ալիք օրաթերթը գտնվում է Թեհրանում, Արամ Շահնազարյանը։ Շնորհակալություն։ Դե ինչ, մեր հաղորդման երկրորդ մասում, ինչպես եւ խոստացել էի, խոսելու ենք սպորտի։ Ոչ միայն որպես երևույթ, այլ որպես մի կարևորագույն գործոն, որը թույլ կտա մեզ բոլորիս, այո, չսխալվեցի, մեզ բոլորիս, գիտեք ոնց, այս մթնոլորտը, որը ձևավորվել է Հայաստանում, սկսած թմրամոլության տարածումից, վերջացրած հանրային համերաշխության եւ իհարկե առողջ ապրելակերպի մասով, այդ ամբողջի մասին այսօր կզրուցենք։ Ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն, ծանրամարտիկ Ռիփսիմե Խուրշուդյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Խուրշուդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Իրականում սպորտը այսօր այն ոլորտն է մնացել, ցավով եմ արձանագրում, միակ ոլորտը, որը բացի դրական էմոցիաներից էլ ոչ մի էմոցիա չի առաջացնում։ Ցավոք։ Այո, ցավոք, բայց դրա հետ մեկտեղ տեսեք, ինձ մոտ հստակ տպավորություն է, որ սպորտում ներկայացված հայտնիները, հայտնի մարդիկ, հայտնի սպորտսմենները լոկ սպորտով չեն սահմանափակվում եւ այն մթնոլորտը, այն ինչու ոչ գործառույթը, հա, որը սպորտը իր մեջ պարունակում է առհասարակ հասարակության, ինչու ոչ առողջացման, հա, նույնիսկ գործում, ինքը արդեն իսկ ավելի sense տեսանելի է եւ ավելի համակարգված է։ Տեսեք խոսքը ինչի մասին է։ Առաջարկ Հայաստանին կոնցեպտի ներքո ես ծանոթացել էի սպորտ աշխարհի, հա, հայտնիների սպորտ աշխարհի, գիտեք, sense ուղերձի հետ կամ առաջարկի հետ, որը իր մեջ ներառում էր մի քանի շատ կարևոր դրույթ։ Առաջինը, որ սպորտը դա միայն, գիտեք, մեդալները չեն, առաջի տեղը չի, սպորտը միայն հերոստացույցով են դրական էմոցիաները չեն, սպորտը հասարակության զարգացման համար կարևորագույն կետերից մեկն է, այո, կետերից մեկն է։ Եվ համերաշխություն է նաև բերում սպորտը բոլոր տեղերում։ Սպորտը նաև կենսակերպ է։ Առողջ սերունդ կերտելու համար սպորտն է այդ հիմքը։ Մեր պետության հիմքը հենց սպորտը պետք է լինի, որտեղ մենք տալու ենք առողջ սերունդ սպորտի միջոցով։
Տեսեք, դուք ասում եք, չէ, սպորտն է մնացել, միայն որ առաջ պետք է գնա։ Սպորտի միջոցով է, որ բոլորը կարողանում են մի լավ բան լսել, անել։ Դրա համար ինձ համար սպորտը կենսակերպ է։ Ոչ թե մենակ ուժեղանալու համար է, այլ ոչ, առողջ սերունդ եւ հաղթող սերունդ կերտելու համար է։ Տեսեք, ես նկատեցի, այլ ճիշտ ոչ թե նկատեցի, սա սևով սպիտակին գրված էր, որ ձեր ուղերձը, ձեր գործընկերների ուղերձը, սպորտ աշխարհի ներկայացուցիչների ուղերձը եւ առաջարկը ըստ էության, Հայաստանին, կրկնեմ, առաջարկը Հայաստանի կոնցեպտի ներքո ինքը իր մեջ ներառում է շատ կարևոր մի դրույթ, որը ես կանվանեմ ոչ միայն լոկ առողջացում, այլ արատավոր երևույթների դեմ ճիշտ պայքարելու ինչու ոչ, հա, ասած ուղենիշ։ Խոսքը օրինակ գնում է թմրամոլության դեմ, հա, եւ դուք նշել եք, որ այո, մենք ունենք այսօր խնդրեմ, թմրամոլություն, երիտասարդների բավականին շատ են թմրամոլությունը Հայաստանում տարածված, որը հենց հիմա եթե ես հնչեցնում եմ իմ բերանից այդ բառը, ես տհաճություն եմ ապրում ու կուզենամ, որ Հայաստանում դա 0% լինի։ Պետք է ամեն ինչ անենք, որ այդ թմրամոլ բառը չհնչի ոչ մի երիտասարդի բերանից։ Եվ ձեր առաջարկը, որ երիտասարդներին փողոցից այդ մտորոցից փոկել եւ բերել դեպի սպորտ, ինչպես։ Դե ես շատ կուզենամ, ցանկություն ունեմ եւ առաջարկ Հայաստանի, երբ որ մրցույթ կազմակերպվեցին ուսանողների միջև, նրանք առաջարկներ էին հնչեցրել, սպորտը ես էի հենց նայում, շատ հետաքրքիր առաջարկներ կան, որ ուզում են մարզադաշտեր լինի, տենց խմբակներ լինեն, բայց անվճար, որովհետեւ այնպիսի գներ են հիմիկվա մարզասրահներում, որոնք ժողովուրդը չի կարող, հասանելի չի նրանց գնալ եւ մարզվել։ Ու ես կուզենամ, որ բոլոր համայնքներում լինի այնպիսի վայրեր, որ մարդիկ կարողանան իրենց առողջ ապրելակերպը կարողանան պահել, մարզվել, համել կկտրվեն այդ թմրամոլ բառից դուրս կգան այս կողմ։ Իրանց ուղեղը էլ ուրիշ կողմով զարգացած չի լինի, միայն իրենք կգնան առողջ ապրելակերպի ետևից։ Երբ որ ասում ենք թմրամոլություն, բնականաբար միայն թմրամոլության մասին չի խոսքը գնում, խաղամոլություն, շղթա են դրանք։ Այո, կախվածություններ եւ տեղյակ եմ, որ բավականին ակտիվ երիտասարդների հետ հանդիպման մեջ եք, շփվում եք գրեթե ամենօրյա ռեժիմով եւ այս պարագայում ձեր տեսլականը եւ ձեր կարծիքը ինքը ձևավորվել է իրենց հետ շփվելուց կա պահանջարկ, դե լավ սենց ասեմ, երիտասարդները ուզում են զբաղվեն սպորտով, թե պետք է ինչ-որ մի համակարգ ձևավորվի, որը կբերի երիտասարդներին դեպի սպորտ։ Համ նայեք, համ կա առաջարկ, որ գան, միասնական լինեն, շրջանը կազմեն, ցանկություն կա, որ սպորտով զբաղվեն, բայց դրա հետ մեկտեղ պետք է լինի հատուկ հստակ տեղեր, որ մարդիկ կարողանան, չէ, հաճախել։ Ցանկություն լինում է, բայց եթե չկա տվյալ վայրը, ինչպես անել դա։ Դրա համար պետք է կառուցվի, լինի, որ մարդիկ կարողանան իրենց ուզածին հասնել։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ մանկապատանեկան, հա, դպրոցներ, գյուղերում, հա, տենց փուչուրիկ պարապելու ինչ որտեղ էլ եւ ամենակարևորը անվճար։ Այո, ինչու՞ չէ։ Նաև անվճար, եթե լինի շատ լավ կլինի, որովհետև մարդիկ կան չեն կարող։ Էլ եմ կրկնում, որ հասանելի գումար պետք է լինի, որ մարդիկ կարողանան վճարել եւ գնալ մարզասրահներ։ Մարդիկ էլ կան, որ դրա գումարն էլ նույնիսկ չունեն, իսկ դրա համար ինչա պետք։ Թող բակային այդ հատվածներում լինի մարզական սարքեր, որպեսզի դրա վրա կարողանան իրենց առողջ ապրելակերպը պահել։ Ես չեմ թաքցնի հարգելի հեռուստադիտողներ, հաղորդումից առաջ Տիկին Խուշուջյանի հետ բավականին հանգամանալից քննարկում էինք եւ այդ քննարկման արդյունքում կրկին եկանք մի եզրակացության, որ այո, նվազագույնը մանկապատանեկան սպորտային համակարգը ինքը պետք է լինի անվճար։ Այո։ Եվ հիշելով պարզապես ձեր, հա, մանկությունը, որտեղ սպորտով գիտեմ մանկությունից եք զբաղվում։ Այն ժամանակ, եթե համեմատական ենք անցկացնում եւ հիմա, հա, ինչ տարբերություն կա կամ միգուցե չկա տարբերություն։ Ես եկել եմ սպորտ իմ քույրիկի խորհրդով, որտեղ մենք սպորտային ընտանիք էինք։
վերջը Արոնը Իրանը ասում է, չէ, գեներով գալիս է, սիրել եմ սպորտը, բայց սպորտաձևը չեմ ընտրել։ Քույրիկի միջոցով արդեն ընտրեցի սպորտաձևը եւ խորացա սպորտի մեջ։ Եթե սպորտը չլիներ, ես չգիտեմ, հետագայում ինչ կլիներ ինձ հետ։ Այսինքն սպորտը ինձ փրկել է, ես այդ եմ ուզում ասեմ։ Միգուցե վատ կողմով գնա, ես չեմ կարող ոչ մի բան ասեմ, բայց ես մինչ օրս շնորհակալություն եմ հայտնում իմ սպորտին, որ ես սպորտի մեջ եմ եղել, ինքը ինձ պահել է, դաստիարակել է, ինչու՞ չէ, նաև կրթել է։ Չէ, միանշանակ ես յուրաքանչյուր դեպքում թույլ տվեք, հա, ասենց համոզմունք հայտնել, որ յուրաքանչյուր դեպքում վատ ճանապարհով չէի գնա, հաշվի առնելով ձեր խառնվածքը, բայց այնուամենայնիվ, երբ որ վերադառնում ենք արատավոր երևույթներին, մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ սպորտը, հա, ըստ էության, ինքը ընկալվում է մարդկանց կողմից, այո, հպարտությամբ, միանշանակ, եւ ամեն անգամ, երբ որ Հայաստանի դրոշը ծածանվում է, հա, տարբեր մրցաշարերում եւ մերոնք Պարտանում ես։ Այո, պարտանում ես եւ sense մի տեսակ ես, գիտեք, եկեք ճիշտը խոսանք, ընկճված իրավիճակում, որովհետեւ որքան էլ մեզ ինչ հեքիաթներ պատմեն, ժողովուրդը ընկճված է։ Իհարկե։ Ընկճված, պետքա դուրս գալ այս իրավիճակից։ Մենք այն ժողովուրդը չենք, որ ընկճված լինենք։ Եվ հաղորդումից առաջ նայում էի ձեր ճիշտ կլինի ասել ելույթներից, հա, մեկը հարթակներում Եվ իրականում sense ոնց գիտես ինչքան ժամանակ է անցել, հա, օրինակ 16 թվից 17 թվից մի տեսակ բան էր ապրում։ Ներսդ հպարտություն եւ ուրախություն ոնց անենք, որ դա ավելի շատ լինի։ Պետք է սպորտ բազաներ կառուցվի բոլոր երիտասարդներին, ինչ որ խորհուրդներով աջակցես, ինչով կարող ես օգտակար լինել։ Չգիտեմ, սպորտ բազաներ պետք է շատանան, որպեսզի երիտասարդությունը գա ու համախմբվեն միասին, սպորտով զբաղվեն։ Որտեվ 1, 2, 3 երևի մատերի վրա կարող ես հաշվել, թե քանի սպորտ բազա կա Հայաստանում։ Ես օրինակ 3 տեղ գիտեմ, ու վсё։ Պրոֆեսիոնալ մարզիկ լինելով 3 տեղ գիտեմ Հայաստանում, իսկ դա քիչ է, երբ որ առողջ սերունդ ես ուզում։ Գիտեմ, որ թե Օլիմպիական կոմիտեն, թե Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանը, թե քարտուղարը պարոն Ռոստոմյանը, թե բոլոր, սենց ասենք, կազմակերպչական համակարգը ինքը տարիների վեր ահռելի ջանք է դրել օլիմպիական սպորտի, հա, առհասարակ սպորտի զարգացմանը եւ հետևանքները այդ, հա, ջանքերի մենք տեսնում ենք փառքասու, որ ասում եմ մեդալներ, փառքասու առաջի տեղեր, ամեն ինչ ոնց որ կարծես թե իր հունով գնում է։ Այսինքն աշխատանք տարվել է, որ տեսել։ Միանշանակ չէր կարող չտարվի։ Իսկ եթե չլիներ, հաստատ չէր լինի։ Չէր լինի այն ինչի մասին մենք խոսում ենք, բայց դրա հետ մեկտեղ չի կարող պայմանական, հա, սպորտ աշխարհը տարանջատը լինի երկրից, պետությունից, այնինքն չի կարող շատ լավ ընդհանուր մթնոլորտի մասին է խոսքը գնալ։ Եվ հաշվի առնելով այս ամենը, կարծում եմ, որ շատ կարևոր էր առաջարկ անել, առաջարկ Հայաստանի այդ կոնցեպտի ներքո, որ գիտեք ինչ կա, եկեք, որ ասում եմ, բոլորս կպնենք, այս իրավիճակից դուրս գանք։ Խոսքը մենակ սպորտի մասին չի։ Իհարկե։ Թե մենակ սպորտի մասին է։ Չէ, տարբեր բնակավարներում է իր խնդիրները ունեն, քանի որ ես սպորտն եմ ներկայացնում, դրա համար հիմնականում սպորտից եմ խոսում, բայց լավ կլինի ամեն բնակավարում իր առաջընթացը լինի Հայաստանում։ Դրա համար ես տեսնում եմ, որ լավը պետք է գնա։ Մեր Հայաստանը դրա կարիքը ունի։ Ու բոլորը համամիտ կլինեն ինձ հետ, որ բոլոր հայությունը կուզենա, որ մեր Հայաստանը վերել կապրի։ Եվ ներուժ ունի ամենակարևորը։ Իհարկե։ Շատ են երիտասարդները մոտենում խորհուրդներ հարցնում։ Իհարկե, ինքան եմ ուրախանում, բայց դրա համար, հա, շատ։ Ասում են, ինչպես անենք, որ սպորտի մեջ զարգանա այս ձևը, ինչպես անենք, որ առաջ գնանք, ես էլ ինչքան կարող եմ, ինչի միջով ես անցել եմ, խորհուրդ եմ տալու, ասում են շնորհակալություն, վայ ասում եմ ինչի համար, եթե ես կարողանում եմ քեզ խորհուրդ տամ մի փոքրիկ բանը, որ դու առաջ գնաս, ես միանշանակ դա կանեմ։ Իհարկե, շատ լավ է ու ողջունելի է, երբ որ երիտասարդը ոգևորված է ինչ-որ մասնագիտությամբ ուզում է գնա առաջ։ Չի գնում մի այլ բանի հետևից, էլի։ Դուք հանդիպում եք ունեցել պարոն Ծառուկյանի հետ։ Այո։ Մի քանի օր առաջ եւ
հանդիպան ժամանակ կրկին ընդգծվեց, որ սպորտի աշխարհը ստանձնում է հանձնարարություն, հա, իր վրա հասարակության առողջացման եւ ամենակարևորը հանրային համերաշխության տեսքով, որովհետեւ իրականում խորին համոզմամբ սպորտը այն կոնկրետ ոլորտներից է, հա, որտեղ շատ երկարատև աշխատանք, տարիներով տարվող աշխատանքը բերում է եւ ինչ որ մի, հա, արդյունքի է։ Նա մեդալների շատ չափելի է, հա, այդ ամենը։ Եվ այդ հանդիպման ժամանակ կրկին ընդգծվեց պարոն Ծառուկյանի կողմից, որ այո, սպորտ աշխարհը այդ հանձնարարությունը, որ իր վրա վերցրել է, առողջացման, առողջացում, երբ որ ասում ենք, այո, թմրամոլության դեմ պայքարի արատավոր այդ երևույթների, շատ ողջունելի է, որ գիտեք, այդ տեսլականը ինքը համապարփակ է, այլ ոչ թե ինչ որ մի նեղ ուղղության վրա է գնում։ Ընդհանուր է վերցված։ Իսկ երբ որ երիտասարդները, հա, ասենց մի քիչ կրկին հա վերադառնանք ձեր աշխատանքին, որովհետև գիտեմ հիմա շատ ակտիվ երիտասարդների հետ աշխատում եք, հա, գաղտնիքն էլ բացեցիք, հա։ Չնայած գաղտնիք չի, բայց այնուամենայնիվ ներուժ տեսնում եք։ Այո, իհարկե։ Տեսնում եմ, որ երիտասարդները հետաքրքրված են ու ես շատ կուզենամ, որ ինչով որ հետաքրքրվում են, նրանք հասնեն իրենց ուզածին։ Հետաքրքրված են ամեն հարցով, այսինքն պասիվ չի երիտասարդությունը։ Չէ, իհարկե։ Ու դա ողջունելի է, որ երիտասարդները համախմբված են, երբ որ մենք միասին հավաքվեցինք ուսանողության հետ, ես իրոքից զարմացա, որ այսքան ուսանողներ հետաքրքրված են ու լավ առաջարկներ էին արել։ Բարի, գիտեք, բացառիկ հաղորդումներից է, երբ որ խոսում ենք ոչ միայն խնդիրներից, հա, շատ կարևոր է, ես միշտ էլ ընդգծել եմ, որ խնդիրները բոլորն էլ հնչեցնում են, այլ լուծումներից ենք խոսում։ Եվ ես շատ ուրախ եմ եւ համոզված եմ հեռուստադիտողներն են ուրախ, որ լուծումները կան։ Լուծումները կան ու ես վստահ եմ դա կլինի, կյանքի կվերածվի այդ լուծումները, որը որ ես շեշտեցի, մարզադահլիճներ, մարզասարքեր բակային հատվածներում, հուսամ դա կլինի, կլսեն ինձ, որովհետև ես շատ եմ ցանկանում դա լինի ու տեսնեմ, թե ինչպես են երիտասարդությունը զբաղվում սպորտով, առողջ սերունդ են ձևավորվում ու մի անգամ մի բան էլ ասեմ, մի անգամ ֆիզկուլտուրայի ժամեր Սպորտլանդիային ինձ հրավիրել, դպրոցներից մեկում չեմ ուզում ասեմ, որ դպրոցներ, ուղղակի ապշել էի։ Ասում եմ, ինչի համազգեստով չես եկել։ Ասում եմ, դե ֆիզկուլտուրա է, խի, ֆիզկուլտուրան առարկա չէ, հենց ֆիզկուլտուրան պետք է դու այնպես անես, որ քո կյանքի ուղեկիցները շատ լավ գնան։ Աստիճանաբար բարձրանաս, ոչ թե մնաս նույն տեղում դոփես դու։ Այսինքն նույնիսկ դպրոցներում սպորտով զբաղվելու մշակույթը դպրոցներում։ Այո։ Ես օրինակ լսել եմ, որ ասել են հայոց լեզվի ժամն է, բայց արի ֆիզկուլտուրայի ժամն է վերցնենք հայոց լեզուն թող պարապի, ֆիզկուլտուրային ժամը ժամ չի։ Դրա համար ասում եմ, առաջնայինը պետք է ֆիզկուլտուրան նայեն, նոր մյուսները, ինձ համար, չգիտեմ։ Ես ասեմ հետեւյալը, առաջնայինի իհարկե բոլոր առարկաներն են, բայց դրա հետ մեկտեղ էլ միանշանակ մատերիալանքով են նայում։ Այո, ես միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, որ չի կարելի օրինակ ֆիզկուլտուրայի հաշվին այլ առարկա, հա, կամ դա անընդունելի է։ Ես ասում եմ ֆիզկուլտն է ինձ համար ամենաառաջնայինը։ Չէ, դե հասկանալի է ձեր ասածը, որովհետև այստեղ բողոքում եմ ես։ Դե յուրաքանչյուր դեպքում միտքը, որը եւ գաղափարը, որը հա ներառված է առաջարկ Հայաստանի կոնցեպտի ներքո, հա, սպորտի գծով եւ սպորտ աշխարհի գծով, ինքը շատ կարեւոր է եւ թույլ տվեք համոզմունք արտահայտել, ավելի ճիշտ միանալ ձեր համոզմունքին, որ այո, հասունացել է պահը, երբ որ սպորտ աշխարհը չի կարող եւ չի ցանկանում, շատ կարեւոր է տարանջատ մնալ հասարակության մեջ տեղի ունեցող գործընթացներից, ի վերջո ովքեր են սպորտսմենները, հարգելի հեռուստադիտողներ, մեր հասարակությունն է, մեր ընկերներն են, մեր բարեկամներն են, այո, մերոնք են եւ ասեմ ձեզ ավելին, ավարտելով այսօրվա մեր հաղորդումը, սպորտսմենները այն մարդիկ են, ովքեր ամենածանր մի հատ հիշեք էլի,
մեր ամենածանր օրերին, երբ որ հուսալքված եւ հուսահատված ենք բոլորս, այդ մարդիկ դուրս էին գալիս, շտանգային բարձրացնում, հաղթանակ, որպեսզի հաղթանակ բերեինք, հա, բարբայ էին կպնում, այսինքն չեմ ուզում ոլորտները ստիպված եմ լինելու բոլորը թվարկել եւ այն լույսը, որը մենք տեսնում ենք հերոստացույցից, լույս ասելով էսի նկատի ունեմ։ Սփոփանք էր դա։ Այո, հայկական դրոշի բարձրացումը եւ մեր հիմնի հա ձայները, այդ հնչյունը ինքը լրիվ ուրիշ Աշխարհ էր տանում, չէ՞ մեզ։ Այո, հույս էր տալիս։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Տիկին Խուրշուդյան շատ բարի, ճիշտ եւ գիտեք ուզում եմ բառը գտնել չեմ կարող։ Շնորհակալ։ Լուսավոր, այսպես ասենք, հա, զրույցի համար։ Հիշեցնեմ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, որ այսօր Աբովյան Թոք, հա, մեր հաղորդաշարի եթերում զրուցեցինք Եվրոպայի չեմպիոն ծանրամարտիկ, հա, կամ ծանրամարտիկ։ Ծանրամարտիկ։ Այո, ծանրամարտիկ։ Գեղեցիկ կին Ռիփսիմե Խուրշուդյանն էր այսօր մեր մոտ։ Շնորհակալ եմ։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, լսեցինք մեր հյուրերին։ Իրան։ Իրանը մեզ համար առանցքային դեր ունի։ Առանցքային դեր ունի բոլոր առումներով։ Եվ որ մենք ասում ենք, որ Իրանում տեղի ունեցող իրադարձությունները ուղիղ ազդեցություն ունեն մեր վրա, այսինքն Հայաստանի Հանրապետության վրա, բոլոր առումներով, տնտեսական, ռազմական, ինչու ոչ սոցիալական, չմոռանանք ինչքան մարդ, հա, կա Հայաստանում ապրող, որը այս կամ այն առումով բիզնես կլինի կամ հա սոցիալական sense փոխհարաբերություններ, որքան իրանահայ է ապրում Հայաստանում, հաշվի առնելով այս ամենը եւ հաշվի առնելով Իրանի ստրատեգիական նշանակությունը մեզ համար, մենք չենք կարող զերծ մնայինք եւ չքննարկեինք այդ թեման։ Այո, այնինչ կատարվեց Իրանում, ակնհայտորեն ցույց տվեց այսպես կոչված հա միջազգային հանրության ցինիզմը հերթական անգամ։ Առաջին անգամ այդ ցինիզմը մենք մեր մաշկի վրա զգացինք Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ աշխարհի իրականում լռության ներքո եղավ այնինչ եղավ։ Հետո 23 թվականի իհարկե Արցախի լիարժեք հայաթափումը։ Բայց վերադառնալով իրանյան թեմային մենք պետք է ընդգծենք հետևյալը։ Հասկանում եք ինչ էր կատարվում այնտեղ, երբ որ իրանցիներին հասցրել էին այն իրավիճակի, երբ որ փողոցներում մարդկանց գնդակարում էին եւ գնդակարում էին այսպես կոչված, ես չեմ ուզում իրենց ցուցարար անվանել, այնտեղ ցուցարար չկար զենքով, տերորիստները։ Մենք շատ հստակ տեսանք, թե ինչպես միջազգային հանրությունը եւս մեկ անգամ ստիպված եմ հիշել, հա, այդ միջազգային հանրությունը հաճախակի ոչ միայն լուր հետևում էր, այլ գիտեք, sense հրահրում էր այն արյունալի գործընթացները, որոնց մենք ականատես եղանք։ Մենք տեսանք, թե ինչպես Իրանում, ավելի ճիշտ այսպես ասեմ, Իրանի Իսլամական Հանրապետությունում հրկիզվում էին մեջիտները։ Դուք պատկերացնում եք դա ինչ էր։ Ինչ իրավիճակ էին փորձում ձևավորեին Իրանում։ Աշխարհաքաղաքական առումով։ Գաղտնիք չեմ ասի, որ եւս մեկ անգամ ընդգծեմ, որ Թուրքիա եւ Ադրբեջանի հակահայկական ախորժակների զսպման մեջ Իրանը կարևորագույն դեր էր խաղում եւ շարունակում է մինչ այսօրս կարևորագույն դեր խաղալ։ Կհիշեք, թերևս 22-23 թվականին, երբ որ Թուրքիան եւ Ադրբեջանը արդեն ակնհայտորեն հայտարարում էին, որ գիտեք ինչ կա, կամ պտի Սյունիքով միջանցք տակ, կամ զորք ենք մտցնում։ Կռվում ենք դառնում։ Մինչալուց դա հաստատեց Ադրբեջանի ղեկավար Ալիևը, երբ որ ասաց, որ իրենք դիտարկում էին ռազմական գործողությունների վերսկսումը արդեն հայկական Սյունիքի մասով։ Ով դեմն առավ։ Իրանը, երբ որ կուտակեց հայ-իրանական եւ հայ-ադրբեջանական սահմանին 120 հազարանոց մի բանակ։ Եվ թույլ չտվեց ըստ էության, որ Ադրբեջանը իր հակահայկական գործողությունները կյանքի կոչի։ Այո, բացի այդ ամենից Իրանը մեզ համար կարևորագույն եւ այո եղբայրական ժողովուրդ եւ պետություն։
Եվ սա մենք պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսենք, որքան հանգիստ կլինի Իրանում, այդքան հանգիստ պաշտպանված նվազագույնը իրանց մասով կլինեն Հայաստանի հարավային սահմանները։ Սա մենք պետք է շատ հստակ եւ պարզ հասկանանք։ Եվ երբ որ մեզ ասում են, որ Իրանի իշխանությունները ստիպված էին, կտրուկ եւ կոշտ մեթոդների դիմել, ապա երբ որ պատկերացնում ես, թե ինչ կարող էր լինել այդ 80 միլիոնանոց պետությունում, եթե Աստված ոչ անի, այնտեղ իշխանության գային նրանք, ովքեր ուզում էին գային իշխանության, այսինքն տարատեսակ ինչ-որ անհասկանալի տարբեր պետություններից ֆինանսավորվող տերորիստական խմբավորումներ, ապա հավատացնում եմ ձեզ, Սիրիայում տեղի ունեցածը մանկապարտեզ էր թվալու, համեմատական առումով այն ինչ կարող էր լինել Իրանում։ Խաղաղություն Իրանի եղբայրական ժողովրդին եւ Աստված տա, որ այս ճգնաժամից Իրանը դուրս գա։ Սպորտային աշխարհ։ Հիշեցնեմ ձեզ, որ Գագիկ Ծառուկյանի առաջարկ Հայաստանի կոնցեպտի ներքո սպորտային աշխարհը իր խոսքը եւ իր առաջարկը արել էր։ Առաջարկը շատ պարզ է։ Դա ձևավորել մի մթնոլորտ, որի ընթացքում երիտասարդությունը կտրված է լինելու արատավոր այդ երևույթների կամ արատավոր, այդ ապրելակերպից։ Այո, թմրամոլություն։ Այո, ահագնացող թմրամոլություն, երկրորդ հաղորդումն է, խոսում ենք դրա մասին, եւ այո, դա այդպես է։ Եվ այդ ահագնացող թմրամոլությունը վտանգում է մեզ բոլորիս, ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մեզ, մեր ընտանիքներին։ Հանրային համերաշխություն։ Առանց հանրային համերաշխություն պետությունը գոյություն ունենալ չի կարող, ինչ որ մի պահին ինքը պայթելու է։ Եվ խնդրում եմ մի բան էլի ասեք, ի՞նչն է այսօր միավորում մարդկանց, բոլորին Հայաստանում առանց քաղաքական, նախապատվությունների կամ քաղաքական սիմպաթիաներին, սպորտը։ Մենք բոլորս կապ չունի ենք հարում իշխանական, չգիտեմ, ընդդիմադիր կամ այն որ մարդիկ ասում են ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, այդ զանգ։ Մեզ ի՞նչն է միավորում մեզ բոլորիս։ Այն որ երբ որ նայում ենք հեռուստացույց եւ մեր սպորտսմեններից, շատերը օրինակ, չգիտեմ, հաղթում են եւ հայկական դրոշն է բարձրանում եւ հայկական հիմն է հնչում։ Մենք բոլորս զերծ մնալով քաղաքականությունից բոլորս հպարտություն ենք ապրում։ Եվ այո, դա հանրային համերաշխության ամենավառ օրինակներից մեկն է։ Այո, եւս մեկ անգամ կրկնեմ։ Առանց համախմբվելու, առանց ընդհանուր տեսլական ձևավորելու, առանց մեր բոլորիս առաջարկների եւ տեսլականի երկիրը այս վիճակից դուրս չեն կարող անել։ Եվ այո, մենք բոլորս դուք հարգելի հեռուստադիտողներ, որ հիմա ինձ նայում եք, հենց դուք ձեր առաջարկներով, ձեր տեսլականով, ձեր քննարկումներով, ինչու ոչ, եկեք ճիշտը խոսենք, բոլորս էլ մեր տներում, երբ որ գալիս է երեկո կամ հյուրեր են գալի կամ մենք մեր ընտանիքների շրջանակում միշտ քննարկում ենք, չէ՞, ինչա կատարվում Հայաստանում։ Ոմանք գոհունակությամբ, ոմանք դժգոհությամբ, դա չի կարևորը։ Կարևորը այն է, որ մեզ միևնույն չէ ինչ կլինի մեր երկրի հետ։ Ինչ կլինի մեր Հայաստանի հետ։ Ինչ կլինի մեր Արցախահայության հետ։ Մեզ միևնույն չի։ Դուրներս գա թե չէ, մի հատ արտահայտություն կա, մենք բոլորս մի նավի մեջ ենք։ Եվ այո, մենք բոլորս ուղղակի պարտավոր ենք, մենք մեր մասնակցությունը ունենանք մեր հայրենիքի վերածննդի, զարգացման, անվտանգային համակարգի, սպորտի, տնտեսության, սոցիալական ոլորտի, այդ ամենի մեջ մեր դերակատարությունը ավելացնելու պահով պետք է անպայման մասնակցենք։ Այո, եւ մասնակցությունը ինքը այո արտահայտվում է ոչ միայն մենք մեր մեջ այն ինչ որ տես կարծիքներ հայտնենք, այլ նաեւ գործնական քայլերի։
Առաջարկ Հայաստանին այն հարթակն է, որը մեզ բոլորիս տալիս է այդ հնարավորությունը։ Եվ սպորտի աշխարհի ներկայացուցիչների այդ առաջարկները իրենք շատ վառ ապացույց են, որ այո մենք բոլորս իզորու ենք այն իրավիճակը ստեղծել, որի ընթացքում մեր երկիրը ոտքի կկանգնի։ Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, եթերում Աբովյան Թոքն էր եւ ես Արման Աբովյանը կհանդիպենք հաջորդ անգամ։